Ով է սոցիալական աշխատողը եւ ինչ աշխատանք է կատարում։ Մեր հանրությունը միշտ չէ ճիշտ ընկալում սոցիալական աշխատողի գործնեության բնույթը։ Ոմանց կարծիքով սոցիալական աշխատողը աջակցություն կամ օգնություն տրամադրող է, իսկ որոշները ընդունում են նրան որպես սոցիապահովության ոլորտի աշխատակից։ Սակայն այս մասնագիտությունը բոլորովին այլ գործառույթներ ունի։ Սոցիալական աշխատանքը նպաստում է հասարակության բարեկեցությանը, օգնելով մարդկանց հաղթահարել դժվարությունները եւ բարելավել իրենց կյանքը։ Սոցիալական աշխատողը այն առաջնային օղակն է, որն առնչվում է հասարակության այն խմբերի հետ, որոնք գտնվում են սոցիալապես խոցելի վիճակում, օգնում է անհատներին եւ խմբերին լուծելու իրենց սոցիալական հիմնախնդիրները, այդ նպատակով օգտագործելով առկա միջոցներն ու հնարավորությունները կամ ստեղծելով նորերը։ Շատ հաճախ հենց սոցիալական աշխատողներն են հայտնաբերում, գնահատում ու բացահայտում կարիքները եւ իրենց միջոցով են արդեն տրամադրվում համապատասխան ծառայությունները այդ ընտանիքներին։ Սոցիալական աշխատանքը մասնագիտական գործնեություն է, որն օգնում է անհատներին, խմբերին, համայնքներին լուծել սոցիալական հիմնախնդիրները, որոնք խոչընդոտում են սոցիալական գործարմանը։ Իսկ սոցիալական աշխատողը այդ օգնող մասնագետն է, որը փորձում է ձեռք-ձեռքի տված կյանքի դժվարին իրավիճակում հայտնված քաղաքացուն դուրս բերել այդ իրավիճակից, օգտագործելով առկա ռեսուրսներն ու հնարավորությունները կամ ներգրավելով նոր ռեսուրսներ ու նոր հնարավորություններ։ Սոցիալական աշխատողի անհրաժեշտությունը, կարելի է ասել, զգացվում է բոլոր բնակավարներում։ Սոցիալական աշխատողները կարող են աշխատել ինչպես դպրոցներում, բժշկական հաստատություններում, քրեակատարողական եւ ուղիղ հաստատություններում, պաշտպանության բանակում, նախարարություններում, տարբեր սոցիալական հասարակական կազմակերպություններում, 9-ամսյա վերապատրաստման դասընթացն հաջողությամբ ավարտած եւ մագիստրատուրա ընդունված ուսանողներից մեծ մասը արդեն աշխատում են տարբեր հասարակական կազմակերպություններում, նախարարություն, սոցիալական զարգացման եւ միգրացիայի նախարարությունում։ Սոցիալական աշխատողներ ունենք համայնքներում, իհարկե ոչ բոլոր դեր, բայց սոցիալական աշխատողներ կան նաեւ համայնքներում։ Սոցիալական աշխատանքը մյուս մասնագիտություններից տարբերվում է նրանով, որ սոցիալական աշխատանքը մարդ-մարդ հարաբերությունն է։ Ուստի ամենակարևորն է, որ յուրաքանչյուր սոցիալական աշխատող կարողանա դիրապետել շփվելու, լսելու տեխնիկային։ Կարողանա եւ ամենակարևորն է, որ կարողանա ապրոմակցել։ Երևի սոցիալական աշխատանքը մնացած մյուս մասնագիտություններից տարբերվում է նրա օգնող մասնագիտություններից տարբերվում է նրանով, որ սոցիալական աշխատանքը բոլոր մասնագիտությունների համադրությունն է։ Հետպատերազմյան Արցախում սոցիալական աշխատանքը առավել պահանջված է, հաշվի առնելով մարդկանց հոգեբանական ծանր վիճակը։ Սոցիալական աշխատանքը որպես մասնագիտական գործնեություն կարևոր դեր ունի հասարակության շրջանում, եւ նման մասնագետների առկայությունը մեր երկրում պահանջված է։ 2020 թվականի 44-օրյա պատերազմը էականորեն եւ ակնթարթային ազդեց Արցախահայության սոցիալ-հոգեբանական կարգավիճակի վրա։ Պատերազմական իրավիճակին բնորոշ կորուստներին եւ սահմանափակումներին ավելացավ նաեւ վաղվա օրվահանդեպ անվտանգային հարցերը։ Նշված խնդիրները պահանջում էին հնարավորինս արագ եւ պատշաճ լուծումներ, գրագետ լուծումներ։ Այդ իսկ պայճառով, որը թույլ կտալ նպաստել բնակչության սոցիալ-հոգեբանական բարեկեցության բարելավմանը, ինչի հետևանքով շուտափույթ կերպով սկսեցին վերապատրաստել սոցիալական աշխատանքի մասնագետներ, ովքեր կունենան հմտություններ տարբեր ֆորս-մաժորային իրավիճակները հաղթահարելու, լսելու կարողություն, մարդասիրություն, հոգեբանական տարբեր հմտություններ մարդկանց հետ աշխատելու համար։ Ինչ խոսք, սոցիալական աշխատողի մասնագիտությունը Արցախում ամենաժողովրդականը չէ, բայց նման մասնագետների կարիք ամենտեղ կա, այդ թվում նաև Արցախում։ Այդ է պատճառը, որ 2021 թվականի սեպտեմբերից Մեսրոպ Մաշտոց համալսարանում գործում է սոցիալական աշխատանք մագիստրատուրայի բաժինը։ 44-օրյա պատերազմից հետո մենք առերեսվեցինք մի այլ իրականության հետ։ Սոցիալ-հոգեբանական խնդիրներից բացի առաջ եկավ անձնական եւ տարածքային բազմաթիվ կորուստներ։ Խնդրին պետք է տալ անհապաղ լուծում, որպեսզի ավելի չբարթանա։ Եվ այս իրավիճակում Արցախին առաջիններից մեկը, ով օգնության ձեռք է մեկնել, եղել է Հայաստանի սոցիալական աշխատողների ասոցիացիան
Իդեմս նախագահ Միրա Անտոնյանի, ով առաջինը օգնության ձեռք մեկնեց և առաջարկություն եղավ մասնագետներ վերապատրաստել սոցիալական ոլորտի համար։ 2021 թվականի գարնանը արդեն սկսվեցին մասնագետների հավաքագրման առաջին փուլի գործընթացը, որտեղ հարցազրույցի կարգով 9 ամսյա դասընթաց իրականացվեց առաջին փուլով, և մենք ինքներս առաջին փուլի ավարտական վկայականներ ունենք այս պահին, և 9 ամսյա դասընթացի ավարտած ուսանողներն ենք։ Իսկ նույն թվականի սեպտեմբերին մեր կառավարության համատեղ ջանքերով և Հայ օգնության ֆոնդի միջամտությամբ, ինչպես նաև ասոցիացիան Հայաստանի սոցիալական աշխատողների, ներդրվեց մագիստրատուրայի սոցիալական աշխատանք մագիստրատուրայի բաժինը Մեսրոպ Մաշտոց համալսարանում։ Սոցիալական աշխատանքը լոկ մասնագիտություն չէ, այն համարվում է հասարակության բարեկեցության հիմքը։ Սոցիալական աշխատողի մասնագիտությունը կենսական կարևորություն է ստանում միայն նրանց համար, ովքեր պատրաստ են աշխատել դժվարին իրավիճակում հայտնված մարդկանց հետ, կամ այն մարդկանց հետ, ովքեր չեն կարողանում լիարժեք ինտեգրվել հասարակությանը։ Սոցիալական աշխատանքը երևի որպես մագիստրատուրա ընդունվեց հասարակության կողմից, որովհետև և ուսանող և դասապատրաստման այդ վերապատրաստման դասընթացներին ուսանողների քանակը, վերապատրաստման ցանկացողների քանակը շատ էր, ուստի որպես աշխատանք արդեն աշխատանքի բնագավառում, չգիտեմ երկրի իրավիճակից ելնելով, թե այդ պահին այդ աշխատանքները պահանջում, հասարակության կողմից մի քիչ սոցիալական աշխատանքը դիտարկվեց որպես օգնություն բաժանող, սակայն սոցիալական աշխատանքը, աշխատանք մասնագետը ոչ թե օգնություն բաժանողն է, այլ այդ մարդուն, այդ իրավիճակում հայտնված մարդուն օգնել դուրս գալ այդ իրավիճակից։ Այս սոցիալական աշխատանքի մեջ միասույթ են շատ օգտագործում, որ մարդուն սովորեցրու ոչ թե պատրաստի ձուկ տուր, այլ մարդուն սովորե կարդ տուր, որպեսզի նա ինքը ձուկ որսա։ Հուսով եմ տաստված խաղաղություն մեր երկրում լինի, կարողանանք մեր սովորածն ու սոցիալական աշխատանք ինստիտուտը Արցախում վերջնականապես ներդրվի և կարողանանք արդեն մեր առջև դրված բոլոր խնդիրներն ու պարտականությունները կատարել։ Բազմաթիվ խնդիրներ կան, որոնք խաթարում են ընտանիքի կայունությունը, և հենց այստեղ է, որ սոցիալական աշխատանքը պետք է գա ընտանիքին օգնության, աջակցի հաղթահարել դժվարությունները և պահպանել ընտանիքի բարեկեցությունը, իսկ այդ ամենը հնարավոր է միայն համայնքներում մասնագիտական դերի բարձրացման միջոցով։